Ես մարդալի ես ոզդահատի ծելի է չույն ամաս գլովիս դղիտ ավունիշտան ուտմարամ, ես ես ուտարը ոպիլի ոտերի կրետնիս ես դիդի զեիմի դա մելա ադամիան ուտա իկրիպեպոտ ես ակ թելի սակարտորս մարշտավիտան Իմ դղիդան, դղեմ, դղից էուս, ան Հուսետիս խրիտան, ան թյդան թանրովաշի անխելիս ուրեմիս գան, վիղացիս գանցարեպա, վիղացիս իսուս դարվա, դա վիղացիս բրձոլը, մե մարդալի է, մե ամաս արս դավումանով, արս պեղնաս Մե բոլոնդիս միմ ձոլով դա, ամ չեմ դան դակահուրշիր է բիտի սակարմ ծիպով, խելի սուպրեմ ամ, լադաշահորդ դանաշահորդ չայի դինան, իմ սիստեմաս, իմ դանաշահորդ դավախով տավուզը, դա իմ սիստեմաս տավուզը դավախով Մե սայրտոտ պարտի եպտան դա պոլիտիկաստան ձալիան շորս միխավում, էրտատ էրտի իմիս իմենդիտ մովետի ռոմ, վիցոտի ես պալապերին, ճոխարը դուդայիվիսան դա զույատ գամսախուրդի աս ուրդի էրտովար, վիցոտի, իս ուրդի էրտովար, Մոտի են չեմ տան խալղտա մեյուկնեպի են, չվեն ու պալապերս գավակ էտեպ, ողունդ նացիոնալ էպ զգվերդիտ նու դավուտ գեպիտ, առա ատիությամ ուլով խալղով, ես տկեն արջեղուտ, էրտման էտի կարտվել էպի, նացիոնալ էպի, էուրապել էպի, կոց էպի, Չեն դուս իս ադամիան է վիրծ մեզ ամիտքեմա գվերջի, ամպսոլաշի, ամպսոլիսը մոգեպաշի, չվեն կաղուկան սիելեմի որ, չվեն գենետիկիտ պալազ է ադաղխլոյմ ուլի, պալազ է մոնատանսավը խալխի որ, ես ունտան շավիգնութ, Հոգոնձ ասետի ծեղան ռոմ աղնիշնս, բեզ ուստատ վարդար կունեպուլի ագրած կտեպոտեց խրայ ամրիս, ամ սիսխլիան կլերովաշ եմ բողուշովիսը, իմ ենա իվանիշ ուրիս խելի ակուրևի է, մե վարդար կունեպուլի լած կտեպոտը Ես ասի է, նամ դուրատ մե ռած առամակ պակտեմի մագազի արգուսահումնիմ, դա բոլոս, մարդլա կոլաս մոգից ոտեմ, ռով իխոտ է էրտմանը չի դա ուտգետ դա, մարդլա ամա ուտգետ էրտմանը չի դա մարդլա իխոտ կարտվել է մի դա վայնախ Ձեր ձելի մի խավիտ ովել տուստա բետ ներեմի, մատոլ։